Երեխեք ջան, այո, ես եմ։ Չէ, իմ ալիքում եք, ճիշտ եք հասկացել, ուղղակի ինչ-որ բաներ են կատարվել ինձ հետ։ Այսօր իմ ընկերուհու ծնունդն է և ծնունդի թեմատիկան 2000-ականների հայտնիները։ Ես չգիտեմ Նատալիա Օրերոն որքանով է 2000-ականների հայտնի, այլ ոչ 90-ականների վերջ, բայց այնուամենայնիվ ես որոշեցի Դիկի Անգելի այդ կերպարը վերցնել։ Շատ հապճեպ եմ ամեն ինչ արել, որովհետև լինզաներ տեղադրելը մենակ որ սուտ չասեմ 40 րոպեից մինչև մի ժամ ինձանից տալել է, աչքերս արդեն ադբոյ են, բայց ես պայքարեցի ու արեցի դա, և հիմա գնում ենք դեպքի վայր, նույն ինքը ռեստորան, որտեղ պետք է անցկացվի մեր խնջույքը։ Մենք հասել ենք, երեխեք ջան, ես մազերս տանը չհասցրեցի սիրուն հավաքեմ, դաժե լակ չեմ ցանել, դրա համար ինքը քանդվում է, բայց հիմա կգնամ այդ կանանց սենյակ և կփորձեմ ինչ-որ տեսք հաղորդեմ, որ ավելի լավ լինեմ։ Ой, не знаю. Я так старалась. Հələ որ ոչ մեկ չկա, դե մենք մի քիչ շուտ ենք եկել։ Հեսա ձեզ Անի տորցիկը ցույց կտամ, Անին ցույց կտամ, այսօր Անին Նիկոլ Շեզինգերի կերպարով է, լրիվ հոլիվուդյան գեղեցկուհի։ Հեսա ցույց կտամ, ափսոսում եմ, որ մազերս չկարողացա նորմալ փաթաթեմ, պրոստը ժամանակը սխալ է ռասչոտ արել, ինձ թվացել էր կհերիքի, բայց մենակ լինզաները տարավ իմ ամբողջ ժամանակը, մազերիս համար 10-15 րոպե եմ ծախսել, դե պատկերացրեք, ոչ լակ եմ ցանել, ոչ բան, այսա մի հատ զարդ եմ բերել, կհավաքեմ զարդով, կստացվի Նատալիա Օրերոյի մի բան։ Ամեն դեպքում խալը Օրերոյի կա, աչքերը կա։ Բարև ձեզ։ Էս մեր Անի տորցիկն է, շատ սիրուն է ու շատ ապետիտնի, որ մարդու ուտել է գալիս։ Էս էլ մեր գեղեցկուհին է, Նիկոլ Շեզինգերը։ Էս էլ զալն է ընդհանուր, երեխեք։ Շատ սիրունիկ է իրականում։ Բեմ ունենք, ամեն մեկիս անունը պիտի հնչի ու մենք գանք ստեղ այդ ֆանոգրամայի տակ մի քիչ երգենք, մերգենք ու գնանք։ Ինչպես տեսնում եք, արդեն սեղանն են գցում, դինամիկներն են պատրաստում։ Հրաշալի ամեն ինչ։ Տեսեք ինչ սիրուն է ու ինչ ապետիտնիկ է։ Շատ սոված եմ իրականում։ Երեխեք ջան, մենք դուրս ենք եկել, մեր ֆոտո վիդեո սեսիաներն ենք անում։ Մազերիս հետ չոտը չեմ համակերպվում, բայց դե հիմա էս ես չեմ, էս Նատալիան է, ես մեղավոր եմ, այդ աղջկա մազերը սենց է։ Այ քեզ բան։ Մի խոսքով, երեխեք ջան, հեսա հյուրերը գալու են ու արդեն էլ չեն կարողանալու նկարը, էս անդադ հետ է գալիս, ոնց անեմ, որ դեկոլտեն այսպես բաց մնա, не знаю. Uraria che non lo chiadevo. Մի քիչ երգը դնեմ, լսեմ, սովորեմ, էստեղ խայտառակ եմ լինելու։ Աղջիկները գնալով գալիս են, պարային համույթ ա եկել, որովհետև Անին հատուկ պարի ա գնացել, պար ա պատրաստել, մի խոսքով, ափսոս մոռացել եմ վզնոցը, Նատալիա Օրերոն մի հատ վզնոց ունի, այդ կլոր սենց։ Ես ունեի դրա նման տանը, բայց էնքան էի ուշանում, որ չասեց, մեկ է տեսնեմ 9 հատ պրապուշինն է, ասում եմ, խորիկ փրկի ինձ, Անին ու Արմինն են, Անին վերցրել եմ, ասում է, ձեր բանկում ենք անշուտ արի։ Բայց իհարկե ես Արմինի հետ շուտ էի հասել, так что նենց չի որ շատ ուշացել է։ Պրոստը ափալ-թափալ չհասցրեցի, մի երկու շտրիխ էլի անեմ, но ничего, имеем то, что имеем։ Կարող է հավաքեմ։ I don't think so. No, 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 no. I don't think so. No, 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 no. It's never, ever, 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 ever gonna happen. I don't think so. No, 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 no. I don't think so. No, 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 no. It's never, ever, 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 ever gonna happen. I don't think so. No, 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 no. Maybe someday you'll have it your way. Maybe someday. Ելույթս ունեցա, բառերը չգիտեի, բայց ակտիվ երգում էի, так что չգիտեմ։ Հպարտ եմ ինձանով, որ գոնե տակից դուրս եկա։ Չնայած շունչս կտրվում էր, որովհետև կիսահիվանդ վիճակը դեռ պահպանվում է, մի հատ էլ հուզմունքը ավելանում է, հյուրեր կան բան, ու մի քիչ սենց շունչս կտրվում էր, բայց մի 20, չէ, 20, 2 րոպեի կարգի երգել պարել եմ։ Երեխեք ջան, պարային 2 ժամանոց մեր ծրագրից հետո եկավ տորցիկի ժամը։ Հավես բան է սպասվում մեզ և համեղ, վստահ եմ։ Մի հատ էլ։ Հələ, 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 հələ ոնց է позировать անում, հələ, հələ։ Я люблю тебя до слез. Каждый вздох, как первый раз. Вместо лжи и красивых фраз. Это облако из роз, лепестками белых роз. Я наши ложи застелю. Я люблю тебя до слез, без ума люблю. Երեխեք ջան, մեզ մոտ նոր օր է, ես պատրաստվել եմ, չնայած եղանակը ամեն կերպ ուզում է ինձ խանգարել, բայց հիմա դուրս կգամ։ Մանուշակը իր բարեկամու հետ և ամուսնու հետ, բարեկամու աղջկա հետ Հայաստանում է հիմա, և ես ուզում եմ անպայման մինչև իր բարեկամուհու Ռուսաստան մեկնելը հասնեմ, հանդիպեմ իրենց, իսկ այդ պարագայում մենք պիտի դրսում հանդիպենք, որովհետև Խորենի մոտ դասաշատ գրաֆիկ է ու տանը դասերը կխանգարեին մեր, այսպես ասած, հավաքույթին, բայց չէի ուզում բաց թողնել, որովհետև արդեն Ռուզաննայի հետ շատ սենց մտերմացել ենք, ուզում է իրեն տեսնել անպայման։ Դրա համար այսպիսի մի քանի նվերներ եմ պատրաստել իրենցից յուրաքանչյուրի համար, էս էլ երեխու համար։ Ուզում եմ գնամ, համ իրենց նվերները իրենց փոխանցեմ, համ հանդիպենք, մի քիչ ժամանց ունենանք, մի քիչ զրուցենք, կարոտել եմ Մանուշակին շատ, ու հուսամ, որ ես կհասնեմ, եղանակը չի փչացնի ոչինչ։ Երեկվա սանրվածքս քիչ թե շատ պահպանվել է, так что կարող եմ նաև այսպես դուրս գալ։ Մի խոսքով, երեխեք ջան, ես հիմա տաքսի եմ կանչում ու գնում եմ, աչքերս մեջից այսօր դիտմամբ չեմ քսել, որովհետև երեկվանից հետո լավ աչքերիս հերը անիծվել են այդ լինզաները, մինչև եկել եմ տուն ու հանել եմ իմ աչքերից, և 30 րոպե էլ հանելու վրա եմ տանջվել, այնպես որ այսօր մաքսիմալ փորձել եմ աչքերս հանգիստ թողնել։ Երեխեք ջան, ես հեսա արդեն հասել եմ, Ռուզաննան կիջնի ինձ դիմավորելու, ենթադրում եմ Մանուշակը դեռ էստեղ չի, որովհետև ասեց Ռուզաննային կասեմ հիմա կիջնի, բայց կարևորը Ռուզաննան էստեղ է, անձրև եկավ մի պահ, արդեն անհանգիստ է, էլի ա գալու գիտեմ, բայց գոնե էստեղ եմ արդեն։ Քանի որ ձեռքս մի քիչ ծանր է, ուզում եմ շուտ գնամ էլի ներս։ Երեխեք ջան, մենք Մանուշակի հետ նստած ենք հյուրանոցի նախասրահում։ Մանուշակը իր նվերներն էր հանձնում, ինձ տանը ձեզ ցույց կտամ։ Եվ քանի որ այսօր Մանուշակի մոտ ֆան հանդիպում է, այսպես ասած, ու ես այդ ժամն եմ հենց ընկել, ես էլ եմ իր ֆանատկան և իր հետևորդուհին, ես էլ եմ միանգամից գնում ենք ֆան հանդիպման։ Մենք դուրս եկանք արդեն, մեզ հետ նաև Ռուզաննան է, գնանք տեսնենք։ Այս ռակուրսից ավելի լավ արևը որ մեջքից սաղ կադրս վառվում է։ Երեխեք ջան, արդեն մի հոգի եկել է Մանուշակի ֆան հանդիպմանը, բայց մենք մի 15 րոպե. Արայ, не хочу, милый, ты пробуй, բերել ա որ իրա կոկտեյլից ինձ հյուրասիրի, ասում ա попробуй, ասում ա попробуй իրա կոկտեյլը, չեմ կարող։ В нашем любимом кафе с, Да. с Анной. И не только. И не только Анной. И Մեր мы սուրճն են բերել находимся երեխեք ջան, в кафе և պաղպաղակ Ջազլե։ ենք պատվիրել, հիմա կգա։ Այսպես։ Сейчас девочки заказали себе. Ահա։ Девочки заказали Հիմա սուրճս։ себе кофе. Հա։ Մի հատ նայեք ինչ порция է, երեխեք ջան։ Ես իհարկե. Посмотрите, пожалуйста, что это за порция? Կարամ ես էլ քոնը նկար։ Իհարկե, ну это круто выглядит, я уверена, что ещё и вкусно. Это все мое. Настоящие армянские абрикосы, Да. дорогой. Ջազվեի պոչը քաշեմ, որ ինձ տեսնենք։ Ջազվեում լուսավորությունը մթոտ է, դրա համար կադրի վրա։ Только не это։ Մենք դուրս եկանք Ջազվեից, երեխեք, հրաշալի ժամանակ անցկացրեցինք, լավ սառնոտ ա, թույլ տվեք ասեմ։ Մեր Հայաստանին այս սեզոնին չբնորոշ ցուրտ ա իրականում, но имеем то, что имеем։ Հիմա քայլելով գնանք, տուն գնալս չի գալի, անկեղծ լինեմ, բայց անհրաժեշտ ա գնալը։ Չգիտեմ, այնքան հավես է քայլում պրոստը։ Երեխեք, ես արդեն տանն եմ ու հենց հիմա հեռախոսից վրա դրած է իմ նոր լույսը։ Հիշում եք, որ ասում էի իմ լույսը փչացել է։ Մանուշակս ինձ բերել էր այդ նույն լույսից, որը արդեն ամրացրել եմ, որ լավ որակով նայեք, որովհետև նախորդ լույսից ամրակալը ջարդվել էր։ Հիմա եկեք, ես էլ ձեր պես անհամբեր եմ, մի քիչ ծուռ է կադրը, ներողություն եմ խնդրում, փորձեցի ուղղել, չոտը շտատիվս վար է գնացել Դավիթ թեթև ձեռքով։ Ձեզ պես անհամբեր եմ, եկեք միասին նայենք։ Նախ կուզեի նայել Ռուզաննայի նվերը։ Ի դեպ, այստեղ կոնֆետներ են, ես ու Ռուզաննա սուրճ խմեցինք այնտեղ հյուրանոցում, մնացածը բերել եմ, ձեռքի աշխատանք հա, երեխեք, դուք էս չեք սիրի, գիտեմ, թողեք մնա, հա։ Ռուզաննան, օ, ինձ նվիրել այսպիսի երկու թարչաներկեր։ Спасибо, Ռուզանочка։ Տուշա, տուշա, դու գնա ճաշի կտկեր։ Ինչպես նաև նվիրել է, սա ինչ է, սա կհասկանամ, թե ինչ է, և այստեղ շրթներ կա, այսպիսի պուպուշ գույն է, այս գույները ես սիրում եմ, ու հետը բանա, բլյոսկաներ են, так что մեծ սիրով կօգտագործեմ։ Спасибочки։ Հիմա եկեք անցնենք Մանուշակի նվերներին, ինչպես միշտ Մանուշակը ինձ լիքը բան է բերել, նվիրել, ինչի համար շատ շնորհակալ եմ։ Ահա, այստեղ, այնտեղ մի երկու բան ինքը ինձ ցույց տվեց, այսպիսի բլուզա, ինչը շատ հով է ու թեթև բամբակյա կտորից է, զգացում է ինչքան հավեսիկն է։ Չէ, բալես, էս մամային են ուղարկել։ Ինձ ուղարկել է Խոյնի մոտ օնլայն դաս է, բայց տեսեք, այստեղ գուբկաներ է այդ կրծքավանդակի հատվածում, այսպիսի հով, շատ հով մատերիալից բլուզա, էլի մեծ սիրով կկրեմ։ Սա Արտաշեսի տարիքի համար է, բիրվեց։ Արտաշեսինն է, վրան բանա, ալինյոնը կա, նոր տարվա պերիոդում կհագնես։ Քեզ է կարիվս։ Հա, լիքը բան է քեզ ուղարկել Մանուշակը։ Հեսա կնայենք դու ինչ ունես։ Գնա նստի։ Էս Արտաշեսինն է, բայց թե Դավինն է։ Հələ սպասեք, տարիքը մի հատ կարդամ։ 10 տարեկանի է ոնց որ։ Արտաշեսին է։ Հա, ինձ թվում է Արտաշեսի հագը կնի, շատ սիրուն է, մի տեսակ նոր տարի ուզեցի։ Կփորձես, արևս։ Հիմա դուք թողեք ես նկարեմ։ Հիմա որ ես 5 վայրկյան մեկ ձեզ հետ խոսեմ, մարդիկ կձանձրանան։ Հաջորդի։ Օ, давай էս քյոնն է, նայ дракоша է։ Ой, класс, ой, класс։ Прикольно, շատ սիրուն է։ Մանուշակի ճաշակը ես թվում է արդեն բոլորդ գիտեք, թե ինչքան մալադյոժնի, ինչքան սիրուն, ինչքան էսթետիկ բաներ է նվիրում, դա նոր չի, որ պետք է իմանաք։ Դուք ես այնքան եմ ուրախացել, որ աշնանային ու ձմեռային բաները շատ են, որովհետև գիտեք, վերջերս ինձ Զարանը ԱՄՆ-ից ուղարկել էր ծանրոց ու լիքը ամառային շորեր էին մեջը, այնպես որ շատ ուրախ եմ, որ այստեղ կան եկող սեզոնի համար բաներ, այդպես ավելի օպտիմալ է ու հավես։ Ու ինչ տաք է, ինչ տաք է, այս Արտաշեսինն է հաստատ, տաք-տաք կհագնես, ուրախացած թռչկոտում է։ Տաք-տակ կհագնի։ Ես ունեմ դիզաբը։ Էս Դավոյինն է։ Շատ հավեսն է Դավո։ Ապա տեսնենք, էս երկար թևը ինչ հավես է արծի։ Տես, ինչ հավես է։ Հա, կյանքս, դու էլ ունես դինոզավրիկ։ Էստեղ չեմ տեսնում։ Օ, շատ, հա։ Տեսնում ես ինչքան բան են քեզ ուղարկել։ Օ, էս Խորենն է։ Մոլադեց։ Խորենը փաստորեն այստեղ նվեր ուներ, ես չգիտեմ, այնքան կուրախանա, ինքը շատ է սիրում, երբ որ, չգիտեմ, ինքը կապ չունի ինչ ստանա, կապ չունի, մի հատ գրիչ իրան ուղարկեն, ինքը միշտ ասում է, ես շատ շոյվում եմ, որ ինչ որ մի ձև կարևորում են, էլի քեզ, կարծում եմ յուրաքանչյուր մարդու մոտ էլ այդպես է, так что ինքը հաստատ շատ կուրախանա։ Էս դավուկայինն է։ Կայֆ, դա։ Այդտեղ էլ կա։ Հա, հեսա դու կեղտո ձեռքեր ձեր մի տուր։ Հա, կյանքս քոնն է։ Վերջում արդեն տաքսի էի կանչել, մեկ էլ լսեցի Մանուշակի ամուսնու ձայնը։ Աննա, վրամ տեսնեմ, Մանուշակը ինչ-որ բան էր մոռացել, էդ էլ բերել ամուսինը, որ էդ էլ վերցնեմ։ Այսպիսի տնային շալվարիկներ, որ շատ նաև հավես կօգտագործեմ որպես պիժամկա։ Հա, կյանքս, ինքը ակտիվ։ Այ ես ես կսիրահարվեմ, մամա։ Ինձ թվում ա քոնն ա, Արտաշես, Հելենայի ինչ սիրուն ա։ Գժվեմ ես, սիրուն ա, չէ՞։ Դու էլ ես ուզում, դու էլ քեզ էլ կհագցնեմ։ Վայ, ոնց հավանեցի, Աստված, Հելենայի ինչքան սիրուն ա։ Չէ՞։ Բավս քեզ էլ, էս քո հագն էլ կլինի, երկուսով կհագնեք։ Էս ինչ փափուկ բան եմ տեսնում։ Էս ինչ արջուկ եմ տեսնում։ Այ, давай, дай։ Да, ты плюшевая мишка։ Տես Արտինը ձիուկներ են, իսկ քոնը արջուկ։ Էս ինչ լավ։ Չէ, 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 հանգիստ կեր, հեսա այս քեզ քո մռ... Ոյ, Մանուշակ ջան, ինչքան սիրուն բաներ են։ Կգժվեմ։ Այս էր, որ ամուսինը Մանուշակի ուշացած բերեց, բայց ոչ ուշացած, որտեվ ես դեռ չէի գնացել, շատ փափուկ այն պլյուշովի մատերիալներ են էլի լինում, սենց փափկագույն, այդ ցուրտ եղանակին տոփուկ-տոփուկ կհագնի։ Արտաշես ջան, մի հատ կօգնես թաց անձեռոցիկը գտնի, ինձ լարված պահում ա դավը։ Հա, հա, հա։ Օ, հավես շորտեր այս սեզոնի համար, հա, արևս։ Ինչքան լավ բաներ ա Մանուշակում։ Այս Արտաշեսի ներսը ուտիպլյոնկայով, այսպիսի։ Իմը չի։ Չէ, այս Արտաշեսինն ա ու ավելին ասեմ, նա վիրուստ ա, ինձ թվում ա, մյուս տարի կամ էլ մյուս տարի։ Ասում եմ, դու լավ քո չափն ա։ Դե էլ մի հատ Արտաշես ջան, կօգնես մռութիկը, թևերը սա յուղ արե, մի հատ մաքրի էլի։ Էս էլ այս կլինի աշունը հաստատ, շատ սիրուն սպորտիվկա ա, կարծում եմ, գույնը սենց հաճելի բորդո ա։ Դա դու կոշիկ ունես, դա։ Հա, լուսերով, պա, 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 այսպիսի սիրուն կոշոներ։ Ախ, ուրախացա։ Գնաց ու քարան շուտ արագ-արագ, որ գա փորձի։ Էս դնեմ ստեղ թող տաղը։ Էս ինչ ա։ Էս էլ Արտաշեսինս, էլի նա վիրուստ, 11 տարեկանում էլ հագը կլինի, 12-ում էլ կարող ա լինի։ Հավես։ Էս ինչ ա։ Էս հաստատ Արտաշես քոնն ա։ Հավես շորտեր, նայեք։ Տեսնես դպրոցում թողում են շորտեր հագնել։ Չեմ տեսել որ շորտեր, բայց օրինակ դպրոցում շատ հավես կլիներ սեպտեմբեր։ Ինչի՞ չեն թողում որ, բայց կարող է թողում են։ Հիմա կեսօրիցս կճշտեմ, որովհետև շատ սիրուն կլասիկ շորտեր են ու հանգիստ կարելի է սպիտակ վերնաշապիկով հագցնել։ Կարող է մի քիչ մեծ լինի, դա աշունը կլինի հագել։ Այսպիսի հավես էլի դինոզավրիկներով Դավիթին։ Դինոզավրերի աշխարհ։ Հա, Դավիթ դինոներով։ Դա կամաց կոկի է։ Եվ ինը։ Հիմա Դավինն ա փոքրիկային։ Դավուկային այսպիսի դվոյկա։ Շատ հավես։ Նայեք, մի հատ գժվել կարելի է։ Էս էլ էն շորտերի մյուս տարբերակն ա, էս էլ դավուկային ռազմերն ա։ Եկեք էլ չբացեմ, նույնն են։ Այստեղ տեսնում եմ մի հատ բլուզ։ Ну, այ չէ, տենց որ անի կպոկեք, нельзя так։ Մկրատով ա պետք կտրել։ Չի կարելի տենց, հո դուք վայրենի չեք, այ տղա։ Կպած են, չէ, երկու կոշիկը իրար, ուզում են ձեռով հանել։ Էս դավուկայինն ա, շատ կոշիկ, և վերջին ես մի հատ պայուսակ ունեմ։ Ուզում եմ ձեզ ցույց տալ։ Այսպիսի պայուսակ, մի քիչ ճմրթվել ա, ես մեջը, չէ, ճիշտ ես հագնում, մեջը մի քիչ բան կբթեմ, որ ֆորման ստացվի, այսպիսի գեղեցիկ պայուսակ է, որը էլի մեծ սիրով կկրեմ, թե ամառը և ինչու չէ, թե նաև մյուս սեզոնը։ Վրա մի հատ էս պլյոնկան պոկենք։ Чистым блистом. Ահա, вот так вот։ Մի խոսքով, այսպիսի գեղեցիկ նվերների Մանուշակի կողմից իմ սիրելի, հարազատ, բարեկամ, Բարիագույն Մանուշակ։ Ես քեզ շատ սիրում եմ ու շնորհակալ եմ շատ։ Գնամ հագցնեմ, քանի չի կերել։ Այստեղ էլ եկեք ավարտենք վլոգը, մի րոպե ես կօգնեմ։ Ու մենք արդեն կհանդիպենք հաջորդ վլոգում։ Սիրում եմ բոլորիդ, լավ ու բարի օր եմ մաղթում։ Պակա-պակա։